Երեկուշ երեկոյան Երևան ժամանեցին Ադրբեջանում գերեվարված 44 հայ գերիներ։ Էրեբունի օդանավակայանում Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի եւ Հայաստանի փոխվարչապետ Տիգրան Ավինյանի հետ նրանց դիմավորում էին նաեւ հարազատները։ Նրանք սրտատրուպ սպասում էին, որ լսելու են հենց իրենց որդիների, հայրերի, ամուսինների անունները։ Հավաքվածների միակ ցանկությունն էր օր, ժամ, րոպե առաջ իրենց հարազատները հասնեն տուն։ Քիչ առաջ կարդացի իմ եղբոր անունը, որի համար շատ ուրախ եմ, չեմ կարող բացատրել ուղակի։ Ամսի 3-ից եղբորիցս լուրջուն էի, ամսի 22-ից արդեն լուսանկարը տեսել էինք, որ հայտնվել է գերության մեջ, ասաց վերադարձող գերիներից մեկի եղբայրը։ Օդանավակայանում գտնվող կանանցից մեկն էլ որդուն էր սպասում։ Թող բոլորիս աչքը լույս լինի, շնորհակալ եմ բոլորից, ով որ աղոթել է մեր գերիների համար, բոլոր մայրերից շատ շնորհակալ եմ, հուզմունքից չեմ կարողանում արտահայտել իմ ուրախությունը, ասաց կինը։ Դիմավորումից հետո Արցախի նախագահը կարճատև հանդիպում է ունեցել վերադարձած գերիների հետ։ Հարությունյանը ընդգծել է, որ նրանց վերադարձի երկարատև սպասումներն այսուհետ պետք է վերածվեն շուտափույթ ապաքինման և հանրային կյանքին ինտեգրման գործընթացի, ինչի համար Արցախի իշխանությունների անունից հայտնել է բոլոր ջանքերը ներդնելու պատրաստակամություն։ Վերահաստատում են, որ անհայտ կորած մեր բոլոր հայրենակիցների ճակատագրերի պարզումը, զոհվածների մարմինները գտնելու և հարազատներին փոխանցելը շարունակվում է մնալ մեր օրակարգի ամենահրատապ հարցը, ասել է Արցախի նախագահը։ Արցախի մարդու իրավունքների պաշտպան Արտակ Բեգլարյանն էլ հայտարարել է, որ Ադրբեջանում դեռ պահվում են որոշակի քանակի հայ գերիներ, որոնց մի մասի վերաբերյալ անհերքելի ապացույցները փոխանցվել և փոխանցվում են պետական և միջազգային լիազոր մարմիններին։ Բեգլարյանը նշել է, որ այժմ հարկ է նոր թափով շարունակել ջանքերը նրանց վերադարձնելու ուղղությամբ, անհետ կորած և հնարավոր գերեվարված մյուս անձանց հայտնաբերման և նրանց վերադարձի կազմակերպման գործընթացը շարունակվում է։ Ի դեպ, այսօր թուրքական կողմը հայտնել է, թե Հադրութում դեկտեմբերի 12-ին 160 նոր գերի են վերցրել, իսկ հայկական կողմից որևէ մեկը չի բարեհաճում պատասխանել այս տեղեկությանը։